այն հայոց կաթողիկոսի ձեռքով է կատարվել այդ եկեղեցուն դեմ դուրս գալու համար որևէ բան խոստացել եք։ Ես նման եմ մի մարդու, որ Աստծուն կվաճառեմ որևէ բանով։ Դուք եթե կարծում եք մնացածը թողում եմ ձեր իշխանության հրանգով, սիրելիներ, ուրեմն տեսեք, թեմում չէիք, դուք Ռուսաստանում եք եւ եկավ միայն պատարագին մասնակցելուց հասկացան։ Դուք ձեր ծառայության վայրում չէիք, չէ՞, Տեր հայր։ Սիրելիներ, տեսեք, իմ ծառայության վայրում լինել չլինելու մասին ես մեկ անգամ արդեն ասել եմ, լրատվության հայտնի է, որ ես ունեցել եմ արձակուրդ իմ առաջնորդից, Բագրատ Սրբազանից անժամկետ։ Այդ արձակուրդի, այո, իհարկե լինում է, Բագրատ Սրբազանի պարագայում չի եղել։ Ժամկետը երբ լրացավ։ Եղել է, չէ՞։ Հիմա նույն Սրբազանից մինչև իհարկե, նույն Սրբազանից մինչև իր արձակուրդ գնալը ես ինքս արձակուրդ եմ վերցել, Սրբազանին հայտնի էր իմ անձնական խնդիրները եւ այդ խնդիրները լուծելու համար Սրբազանը ինձ անժամկետ արձակուրդ է տվել, քանի որ Սրբազանը հոգևոր մարդ է եւ հասկանում է հոգևոր որևէ խնդրանք եւ ըմբռնում է։ Տարբերություն շատ շատերի։ Ինչ վերաբերում է իշխանությունից որևէ ակնկալի կամ իշխանության որևէ հրահանգ, ես դրան արդեն իսկ պատասխանել եմ, որ ես շարժվում եմ իմ համոզումներով։ Եվ ինձ համար կա մի թագավոր, ինձ համար կա մի Տեր, դա Հիսուս Քրիստոսն է, ով որ ինձ ասում է ես ինչ անեմ, ինչ չանեմ։ Մնացած ովքեր որ ինձ ինչ որ բան կասեն չեն ասի, դա չի նշանակում որ ես դա կարող եմ անել կամ ինչ որ մեկ ինձ ուղղորդում է։ Սիրելիներ, ես կարծում եմ որ Աստված ինձ այնքան միտք է տվել, որպեսզի ես կարողանամ ինքս իմ որոշումները կայացնել։ Ամեն մարդ էլ սխալական է, ես էլ կարող եմ սխալներ գործել եւ մեղա Աստծո թող Աստվածների ինձ եթե մի սխալ բան գործեմ, բայց ես չեմ վախենում իմ սխալը բարձրաձայնելու, դրա համար ներողություն խնդրելու, իմ ժողովրդից բոլորից եւ դրա համար ապաշխարելու։ Ես կարծում եմ, որ մեր շատ եկեղեցականների, հատկապես բարձրաստիճան, հենց խնդիրը սրանում է, որ մենք քրիստոնեաբար չենք վերաբերում մեր սխալներին։ Այո, մենք բոլորս էլ մարդ ենք, կարող ենք սխալվել, բայց դրա համար այդ սխալը մաքրելու, շտկելու համար Աստված մեզ ճանապարհը ցույց տվել է։ Հայ առաքելական եկեղեցին ունի այդ ճանապարհը, դա գաղտնիք չէ սիրելի։ Դուք մի հեռախոս եք հրաժարվել ստի թողնել այնտեղ, հիմա շատ բարձր բաներից եք խոսում։ Մենակ ձեր հեռախոսը ինչ խնդրում եմ հերթով տարբեր հարցեր եք տվել։ Հեռախոսը ինչու ես պիտի թողնեմ։ Ինչ եմ անում, ինչու է ինձանից պահանջվում նման փոքր ցածր բաներ հեռախոսի թողնել։ Հիմա վարչապետի մոտ գնալիս երբ որ պահանջվի թողնել, չեք թողնելու։ Սիրելիներ, ես ամեն պահի կայացնում եմ համապատասխան որոշում։ Եթե ես այս պահին կարծում եմ, որ իմ հեռախոսը պիտի թողնեմ տունը, տնից դուրս գամ, թողնում եմ տանը։ Եթե այս պահին ստացվել է, որ հեռախոսը ինձ մոտ է, ես չեմ կարծում, որ հայ առաքելական եկեղեցում հոգևորականի հետ խոսելու համար պիտի պահանջի հեռախոսը ինչ որտեղ թողնել։ Դա ինձ համար արդեն իսկ աբսուրդ է։ Բայց դա մի կողմ։ Ես ինչու պիտի իմ հեռախոսը թողնեմ, եթե ես եկել եմ հոգևորական մարդկանց հետ ինչ-որ բան հոգևոր թեմաներ խոսելու։ Մակարդակի վրա լինեք Տեր հայր։ Ինչ կապ ունի մակարդակը։ Հիմա մեկը մտնի բան գողանա, ինձ ասի արի իր այդ գողանանք մի մակարդակի ենք, մենք էլ ենք գողանում, դու էլ գողացի։ Հեռախոսը կառավարություն իշխանության ներկայացուցիչների մոտ գնալիս էլ չեք թողնել։ Սիրելիներ, իմանանք, որպեսզի հետևենք։ Կամ դեսպանատներ ավելի հավանական է դեսպանատներ։ Ես երբևէ նման խնդիր չեմ ունեցել եւ դրա մասին մտածելու կարիք չեմ ունեցել եւ կարծում եմ հիմա դա մանր հարցեր է։ Ասացիք ինչպես եք տեսնում հանգուցալուծումը իշխանությունների եւ եկեղեցու միջև այս հեռակաբան ավեջին, վարչապետ օրինակ կաթողիկոսի հեռացումն է պահանջում, կիսում եք այս մոտեցումը թե ոչ։ Ինձ թվում է կարևոր հարց եք տալիս, որին թերևս ես ավելի ուշ կանադառնամ։ Իսկ չեք կարծում, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ օգտագործում է քաղաքական դաշտում։ Ինչպես։ Նույն Հովհաննավանքում պատարագին մասնակցել։ Դուք կարծում եք Նիկոլ Փաշինյանը ինձ հրավիրել Հովհաննավանքում պատարագին մասնակցել։ Դուք կարծում եք, որ Տեր Արամը իմ ընկերն է, իմ սենյակում է բնակվում ենք միասին մի քանի տարիներ ճեմարանում, սենյակակից ենք եղել եւ մեր մտքերը վաղուց են հատվում իր հետ, վաղուց են իրար հետ մշակում երկար ժամանակներ եւ ես Տեր Արամին մոտ գալու նրանից նրա խնդիրը լսելու, չնայած ես նրա խնդիրներին գրեթե միշտ տեղյակ եմ եղել, համար ինձ պիտի վարչապետը կանչեր, որ ես իմ ընկերոջ հետ ինչ որ բան խոսեմ կամ որևէ տեղ, որևէ հարթակում նրան հաջակցեմ կամ նրա
մատուցված պատարագին ես գնամ եւ իմ օգտակարությունը փորձեմ բերել, նրա ձեռքից հաղորդություն ստանալ, ինչու՞ չէ նաեւ նրան օգնել հաղորդություն բաժանել ժողովրդին։ Սրա համար կարիք կա, որ ինձ որևէ մեկը հրավիրի։ Կարգապահականը երբ հրավիրի ձեզ էլի չեք գալու, ճիշտ հասկացանք ձեզ։ Ներեցեք, կարելի է հարցը ճշտեմ։ Այլևս չեք գալու ձեր հարցով քննարկմանը, որտեղ կազմում Սիրելիներ, քանի հստակ ասեմ ձեր հարցին, հստակ պատասխանեմ, քանի դեռ այս կազմն է կարգապահական հանձնախմբում, ես չեմ գալու։ Իսկ եթե որոշողը Աստված է, բայց ես այդ կարծիքը ունեմ։ Առանց ձեզ եթե որևէ բան որոշի, օրինակ Ստեփան Ասատրյանի մասով դուք ասում եք, որ առանց իր ներկայության են կարգալույծ արել, դադել են, ես դա անվավեր եմ համարում։ Ստեփան Ասատրյանում նկատի ունեք, Տեր-Արամ Քահանա Ասատրյանի նախին քահանա։ Եվ դուք իր մասով ասում եք առանց իրեն են որոշել, որ պետք է կարգալույծ անեն եւ ես դա անվավեր եմ համարում, դուք եք ասել, եթե ցալուն վերջին կիրը։ Հաստատում եմ հիմա։ Առանց ձեզ եթե որոշում կայացնի խորհուրդը, ինչպես կվերաբերեք այդ որոշմանը եւ ենթադրենք կարգալույծ անեն ձեզ, բացառում եք, որ պատարակներ չեք մատուցի, ինչպես ձեր սիրելի Ստեփան Ասատրյանն է անում։ Սիրելիներ, երբ որ ինչ-որ որոշում լինի, ես այն ժամանակ բնականաբար կարձագանք եմ։ Ինչ վերաբերում է կարգալույծ կանան չեն անի, դա իրենց որոշումն է։ Եվ հետո ես մի անգամ էլ առիթ եղել է կարգապահական հանձնախմբի կարգալույծ անելու իրավունք ունենալու թե չունենալու մասին Հովանավանքում այդ մասին արդեն խոսել եմ եւ հնարավոր չեմ բացառում, որ կարող են նաեւ դրան անդրադառնալ։ Տեր այլ դուք այնտեղ ասում եք, ես այսօր առավոտ եմ հենց լսել նորից, դուք այնտեղ ասում եք, որ առանց Ստեփան Ասատրյանի կամ ձեր խոսքով Տեր Արամի ներկայության են կայացրել այդ որոշումը իրեն կարգալույծ անելու։ Դրա համար դա անվավեր է։ Հիմա այսօր ասում եք այս կազմը։ Հիմա ինչով է վավերությունը կամ անվավերությունը որոշվում։ Իսկ ձեր կարծիքով խնդիրը միայն մեկը պիտի լինի։ Խնդիրները կարող են տարբեր լինել։ Այո, դա էլ է խնդիր, որ առանց նրա ներկայության են քննել, քանզի նրան հրավիրել է, նա ներկայացրել է, որ կներկայանա եւ կներեք, թողեք պատասխանեմ սիրելիս։ Նա ներկայացրել է, որ կգա, բայց չեն սպասել նրան։ Ինչով էր պայմանավորված։ Արդյոք այդտեղ միտում չկար, որ մինչև կիրակի օրը պիտի նրան կարգալույծ անեին։ Ես միտում տեսնում եմ օրինակ։ Դա մեկ, երկրորդը դա չի նշանակում, որ ուրիշ հարցեր չկան։ Ուրիշ հարցեր կան, այո, կարգապահական հանձնախմբի իրավական կարգավիճակի հարց կա, որին ես եւս անդրադարձել եմ։ Դա չի նշանակում, որ ես տարբեր բաներ եմ խոսում։ Ոչ, ես եւ նրա մասին եմ խոսել, եւ նրա մասին եմ խոսել։ Ներողություն, էլի Տեր Հայր, երբ որ ծառայության էի կանցնում Հայ Առաքելական եկեղեցում, չգիտեք, որ կարգերն օրինակ այսպիսին են, այդ հանձնախումբն է որոշում որոշելու նաեւ ինչ-որ մի օր ձեր կամ ձեր ծառայակից եղբայրների ճակատագիրը։ Ժամանակները փոխվում են։ Երբ ընտրում եք, որ պետք է գաք, ժամանակները փոխվում են, ժամանակների ընթացքում օրենքներն ու հանձնախմբերը եւս փոխվում են, օրինաչափությունները եւս փոխվում են։ Ես ձեզ ասեմ ավելին, կարգապահական հանձնախմբի հետ իմ այսօր ցանկություն չունենալը քննելու այդ հարցերը կապված են վերջին ժամանակների համացանցում հրապարակումների հետ կոնկրետ։ Ես չեմ կարող անուններ տալ։ Ես չեմ կարող անուն, չեմ ուզում անուններ տալ, սիրելին։ Կարող եմ, բայց չեմ ուզում։ Համացանցում օրը միլիոն հրապարակում է հայտնի։ Մնացած մեկնաբանություններ թողնում ձեզ եւ իմ հայ ժողովրդին։ Բայց դուք վստահ եք այդ ինֆորմացիան։ Հոգևոր ծառայություն իրականացնելը, տեսեք, հոգևոր ծառայություն իրականացնելը դա իմ կոչումն է։ Նկատի ունեմ արտակոծից վերադարձել եք արդեն։ Որևէ պաշտոնական արձակուրդից վերադառնալու այս պահին հարց չի քննարկվել, այս պահին չկա նաև նախագծում, բայց չեմ բացառում։ Իմ արձակուրդ գնալը չի նշանակում, որ ես ասում արձակուրդ եմ հայտարարել։ Այնտեղ, որտեղ ես գտնվել եմ, ես միշտ այդ եկեղեցիներում պատարակների մասնակցել եմ։ Ինչքան ժամանակ առաջ եք արձակուրդ գնացել։ Զբաղվել եմ։ Ինչքան ժամանակ առաջ եք գնացել արձակուրդ։ Քանի տարի։ Ուրեմն ասեմ, դա այդ հարցը շատ տեղին հնչեց։ Տավուշի թեմի առաջնորդական տեղապահը ներկայիս ուրեմն Ազատություն ռադիոգայանի հարցազրույց տալու ժամանակ նշել էր, որ 2022 թվականից չեմ ներկայացել եւ լքել եմ ինձ ծառայության վայրը
Ես պաշտոնապես հայտարարում եմ, որ նա ստել է այդ հարցում իմ հոգևոր եղբայրին եւ ես կաղոթեմ իր հոգեփրկության համար եւ ես չեմ չարանում։ Պաշտոնապես հայտարարում եմ, որ նա ստել է։ Ես 2022 թվականից ծառայել եմ Տավուշի թեմում, եղել եմ Հավատի վանքի լուսարապետը եւ ես Սրբազան հորից թույլտվությունը իմ արձակուրդի ստացել եմ 2001 տարի կես առաջ, փետրվար ամսի 5-ին։ Ես ներողություն եմ խնդրում, էլի։ Իսկ այնտեղ ծառայել եմ շուրջ 2 տարի։ Ներողություն, դուք ասում եք ազատությունը այսպիսի տեղեկություն է հայտնվել եւ հերքում եմ, դա սուտ է, բայց մի քիչ առաջ ասում եք համացանցում տեղեկություններ կան, որը կարծես հավատում եք, որոնց դրանց իսկությանը չեք կասկածում։ Ես կարգապահական հանձնախմբին չասեցի, որ որևէ մեկը մեղավոր է։ Ես խնդրեցի, որպեսզի քննեն իրենց անդամների հարցերը։ Երբ որ կքննեն, երբ որ կպարզվի, կհրապարակվի, ամեն ինչը պարզ եւ ճշմարտացի կդառնա, հաստատված կդառնա, այն ժամանակ էլ ես էլ իմ արձագանքը կանեմ, իմ պատասխանը կտամ։